Բարև բոլորին, վաղուց չէր եղել, նորմալ պրոյեկտի հետ կապված տեսահոլովակ, այսօր նկարահանելու եմ Deneon պրոյեկտի հետ կապված։ Ինքը շատ հետաքրքիր պրոյեկտ է, DEX plus GameFi, այսինքն հետաքրքիր է։ Հղումը կլինի նկարագրությունների բաժնում, ինքը հենց Telegram-ի application է, որի միջոցով իրական գումար ենք աշխատում խաղ խաղալով։ Ստեղ խաղի միջի գումարը կոչվում է Shards։ Հեսա սեղմելու եք, երբ որ հղումով մուտք գործեք, այս բան ես արդեն գրանցված եմ, բայց ձեր մոտ բացվելու է պատուհան, որ կամ ստեղծեք կաշիլոկ, կամ ձերը ոնց որ իմպորտ անեք, դա այն 12 բառանոց seed ֆրազայով ոնց որ կաշիլոկի մասին է խոսքը։ Ամեն դեպքում խորհուրդ կտամ նորը սարքեք, եթե անգամ ունեք ուրիշ տեղ ինչ-որ կաշիլոկ, սեղմում եք սազդա, այս 12 հատ բառատալի կարա screenshot անեք, հետո պետք է ոնց որ հաջորդ քայլով այդ բառերի հերթականությամբ դնեք ու սեղմելու եք սազդաց ստեղծեք։ Ստեղ քանի որ արդեն տեսնում եք ես ունեմ account, որպեսզի կարողանաք հետագայում գումարը կանխիկացնել, ձեզ հարկավոր է լինելու Ethereum կրիպտո արժույթը, որը կարաք օրինակ Binance-ից գնեք շատ քիչ քանակությամբ 1-2 դոլար ուղարկեք ձեր հաշվին, ստեղ սեղմելով պալուչից ադրես ա էլի տալու, Ethereum-ով ա աշխատում, հետո ոնց որ կոնվերտ եք անելու ստեղի ներքին խաղի գումարը USDT-ի ու կանխիկացնեք։ Այդ ամեն ինչը կամենը եւ այլն ցույց եմ տալու այս տեսահոլովակում։ Հիմա կարող եք տեսնել, հեսա այս գումարից ներքևում 100 162 shards ունեմ։ Ձեզ համար, որպեսզի դուք էլ հավաքեք, ստեղ կա игры բաժին, ստեղ օրինակ ежедневные попытки 4 հատ ա մնացել, D8 տոկեններն ենք հետագայում ստանալու shards-ի միջոցով։ Երկու խաղ կա այս պահին, մեկը Shard Catcher, մեկը Boss Raids։ Էս առաջինը սենց հավաքում ես հերթով կրիստալները, երկրորդը три в ряд խաղի պես ա, պետք ա տենց ոնց որ 3 հատը իրար հետ կամ 4 հատ եւ այլն բռնացնեք, իրար պայթում են ու ոնց որ ինչ որ պերսոնաժ այնտեղ վիրավորվում ա։ Եվ ներքևում ամենակա գովազդ ենք դիտում, օրինակ դիտենք 8 ժամը 1։ Հեսա գովազդը բացվեց, վայրկյան ա գնում։ Տեսնում ենք 5 կրիստալ ստացանք, մեկ էլ 8 ժամից կարող ենք։ Հիմա այս խաղերը ցույց տամ, մտնում ենք առաջին X-ով ու սեղմում ենք, սենց վերցնում եք ու այս կրիստալները հավաքում եք։ Պետք ա նենց անեք, էս բոմբերին չկպնեք, էլի։ Ա, տեսնում ենք 267 ստացա։ Վերադառնում ենք կաշիլոկ։ Մյուս խաղը էս ա Boss Raids։ Սեղմում ենք, ստեղ ընտրում ենք герой։ Օրինակ, եկեք սա ընտրեմ։ Ու ստեղ ասենք Լեմանի։ Ստեղ ուրիշներն են, թե օրինակ Էդգար եւ այլն հայ խաղացողներ են, իրանց տոպ ոնց որ տեղերն ա։ Սեղմում ենք присоединиться։ Հեսա այս գոլեմին պետք ա կրենք три в рядով։ Սեղմում ենք play, հեսա այս խաղն ա։ Ստեղ ուղղակի նենց եք անում, որ 3-ը մեկում ինքը հուշումներ էլ ա տալիս։ Սենց ոնց որ երբ որ անում ենք ճիշտ, այնտեղ տեսնում ենք 30 խպ։ Այսինքն կյանք ա տանում այդ պերսոնաժից։ Պետք է հաղթենք էլի իրան։ Բայց ժամանակ է կա, 50 վայրկյան տեսնում ենք։ Տեսնում ենք, որ ինչ որ չափով տարանք, ու ինքը ոնց որ վերջում է տալի, էլի։ Общий ինչ որ նագրադա կա, հետո մենք ինչքան որ տարել ենք, ոնց որ դրա շուրջ արդեն մեզ ինչ որ չափով տալու է, էլի, մեր գումարը։ Ստեղ կա оружиաներ, որ կարանք օրինակի համար առնենք, ինչ որ կրիստալի դիմաց ավելի շատ կյանք ա տանում եւ այլն, սենց ավելի հետագայում հետաքրքիր ա դառնալու իրականում այս խաղերը։ Սա էլ այս խաղի հետ կապված, ստեղ 3 հատ ունենք, կարաք ստեղ ուլուչից սեղմեք, օրինակ հրավիրեք 10 ընկերներին ու 10 հատ ավելանա ավել 30 օրվա ընթացքում։ Կարաք հենց D8 տաք, այս D8-ը շարծը փոխում եք D8-ի ու ավելանա ելի 30 օրվա ընթացքում։ Այսինքն այդքան ժամանակ է ակտուալ լինելու։ Հիմա ձեզ ցույց տամ, թե ոնց ենք փոխում շարծերը D8-ի, հետո USDT-ի ու կանխիկացնում, օրինակ, Binance։ Այստեղ սեղմենք конвертировать шарц в D8։ Հեսա տեսնում եք 25.1 D8 է։ Հեսա փոխեցինք։ Տեսնում ենք, որ ստացվեց։ Մի հատ reload տանք։ 2.56 դոլար, տեսնում ենք D8-ը, обмен ենք տալիս, D8-ը փոխում ենք 25.1, փոխում ենք USDT 2.51, կամիսիա էլ ա պահելու 2.45։ 46։ Ստեղ password-ն ենք գրում։ Մենք պատվերտից։ Տեսնում ենք ստացվեց։ Էլի մի քանի րոպե սպասում ենք, հեսա կդառնա USDT։ Տեսեք, հիմա վերցնում եմ USDT-ն Ethereum սեթի իմ ադրեսը։ Տեսնում ենք 2.46 դոլարը եկավ։ Սեղմում ենք отправить, ընտրում ենք ստեղ USDT, նշում ենք այդ ադրեսը, սեղմում ենք max, ու ստեղ կարելի է այսքան թողնել, սեղմում ենք отправить։ Վերջ։ Հիմա 2.46-ը հանեցինք, կտեսնենք, հենց գա Binance-ին ցույց տամ ձեզ։ Հեսա կարող ենք տեսնել 2.46 դոլարը եկավ իմ Binance-ին, պրոյեկտը վճարում է, ամեն ինչ օքեյ է։ Հղումը կլինի նկարագրությունների բաժնում, իմ հղումով այցելով, գրանցելով կստանաք 3000 շալցը նվեր իմ կողմից բոնուս։ Շնորհակալ եմ դիտման համար։